Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքական ուժերը, բայց ամենակարևորը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները որոշեն, որ ազատվում են սրանից, որևէ արտաքին ուժ չի կարող դրա դեմ առնել։ Հիմա փորձում այս մարդը ամբողջ աշխարհին ասել, որ Ադրբեջանը, Թուրքիան մեր բարեկամներն են, եւ կա մի երրորդ պետություն, Ռուսաստանը, չգիտեմ, որ սպառնում է Հայաստանի ինքնիշխանությանը։ Սրա ամբողջ նպատակը հետեւյալն է՝ Հայաստանի այս ընտրությունները վերածել աշխարհաքաղաքական հերթական բախման ու աշխարհից ինչ որ Ադրբեջանից, Թուրքիայից ու Արևմուտքից խնդրում է օգնություն իր վերարտադրությունը, որպեսզի կարողանա ապահովել։ Մենք շատ հստակ, պարզ, բազմաթիվ անգամ առիթից օգտվելով մեկ անգամ եւս ասում եմ, որ որևէ աշխարհաքաղաքական կենտրոն իրավունք չունի եւ չպետք է միջամտի Հայաստանի ներքին գործերին, այդ թվում նաեւ Հայաստանի իշխանության ձևավորման։ Կապ չունի որ կողմից է։ Կլինի Մոսկվայից, Բրյուսելից, Անկարայից, Բաքվից, Վաշինգտոնից, Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է ձևավորի հայ ժողովուրդը։ Սա է մեր մոտեցումը։